պատրաստել ենք զբոսաշրջիկ ռոբոտը եւ պարող մարդկանց պարեսնող ռոբոտը։ Միտքը նրանում էր, որ Ջոզեփը տեսել էր այն ֆիլմը մեր մանկության տանգոն, որտեղ մարդիկ պարում էին սպիտակ պատշգամբում, եւ նա առաջարկեց, որ կարելի է դա օգտագործել մեր ծրագրի մեջ, որպեսզի այն ավելի բնութագրիչ լինի հենց Գյումրիի համար։ Ռոբոտը կոչվում է երկրորդ ռոբոտ։ Ռոբոտի վրա աշխատանքները սկսել ենք 2-3 օր, ծրագրավորելու ժամանակ նշում ենք երաժշտություն, կամ կընտրենք մեր երաժշտությունը կամ իրա ծրագրի երկերը։ Ընտրել ենք մեր երաժշտությունը, նշեմ, որ ծրագրավորելը տան էլ հեշտ չէ, բարդ աշխատանքներ են կատարվում եւ մաթեմատիկական հաշվարկներ անպայման գիտելիքները շատ են։ Այս ռոբոտը անունը Boost Robot է, ինքը շինարարական հարաբերակով մեր ստեղծած։ Մոդելը մեր տեսարժան վայրերին ռոբոտը ունի նաև էմոցիաներ, այսինքն ավելի շատ աչքերի շարժում, նշեմ, որ այս մեր ռոբոտները լավ ռոբոտներ են եւ ստեղծվել են բոլորը մեր թիմի կողմից ամբողջությամբ ծառայից հավաքվել են։ Քանի որ մենք հիմա ապրում ենք ժամանակակից աշխարհում եւ դա հիվանդություն է դարձել սելֆին, որոշեցի ստեղծել սելֆի անով աղջիկ ռոբոտ, որը ինչ իր շրջապատում տեսնում է, նկարում է։ Շատ կարևոր հարցանից ուզում եմ նշել Ջոզեփ Ֆարգասից, որ ուրեմն նա նախ եւ առաջ շատ լավ անձնավորություն, շատ լավ մարդ է, իսկ հետո շատ լավ դասընթացավար։ Ուրեմն այս երկու շաբաթների տասկում նա չի թողել, որ որևէ ուսանող չհասկանա իր բացատրածը, ամեկի հետ մնացել է թեկուզ մինչև 10-11-ը եւ բացատրել է ողջ 10-10-ը։ Ձեր բերեցի նոր գիտելիքներ, ինչպես ծրագրավորել ավելի հեշտ, ավելի ծուրին եւ ավելի նպատակահարմար, որը կատարի որոշակի գործողություններ դիպուկ։ Հետագայում եթե ես որոշեմ շարունակել այդ ռոբոտիկ սուղին, շատ ինձ կօգնի ծրագրավորելու եւ կառուցման մեջ։ My seventh workshop, and it's my first time in Gyumri. All the different robots from the different groups interact between each other to tell a story. And this year the story has been about Gyumri Square. And since Gyumri is the capital of humor, not only I asked them to use all this their logical thinking they've learned, but also to use the humor to do something which is fun. And which is nice to see, and that's what they're talking about.